Sun vets milionanoc vos skezoc aragutyun Vivaro Live Casino-um. Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հարգելի քաղաքացիներ, կցանկանայի կարճ անդրադարձ կատարել Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանի այս ընթացքում մերձավոր արևելք կատարված այցին, այնտեղ ունեցած հանդիպումներին եւ այն կարևոր արտաքին քաղաքական ուղերձներին, որոնք հնչում են այդ հանդիպումների շրջանակներում։ Հայաստանի համար մերձավոր արևելքի կարևոր նշանակության մասին գիտենք բոլորս։ Մերձավոր արևելքի նշանակությունը հատկապես մեծանում է հաշվի առնելով անվտանգային շահերը։ Փաստացի այս այցով եւ ինչպես տեղյակ ենք նաեւ հրապարակումներից հետագայում նախատեսված այցերի միջոցով, արտգործնախարարությունը գործարկում է եւ ինչ որ առումով սկսում է մեկնարկում է մերձավոր արևելյան նոր ռազմավարության գործարկման հիմքը, գործարկման սկիզբը։ Այդ ռազմավարության հիմքում միանշանակ ընկած է ՀՀ պետական ու անվտանգային շահը։ Եվ մերձավոր արևելքի մեր գործընկերների հետ համատեղ օրակարգերի մշակումը, փոխշահավետ գործընկերության խորացումը կարևոր նշանակություն ունի նաև այս տարածաշրջանում մեր դիրքերի ամրապնդման համար։ Այս տեսանկյունից հատկապես կարևորում եմ այն կարևոր շեշտադրումները Արցախյան հիմնահարցում մեր դիրքորոշումների հստակեցման եւ ճիշտ ընկալումներ ապահովելու տեսանկյունից։ Այո, հարգելի գործընկերներ, մերձավոր արևելքը մեզ համար ունի կարևոր նշանակություն, անվտանգային նշանակություն եւ այդ տարածաշրջանում սկսված գործընթացները եւ մեր ակտիվությունը դրա վառապացույցն է։ Շնորհակալություն։